Միամիտները ձեզ ասում են սիրելի հայրենակիցներ և հարցրեք Սփյուռքի ձեր ազգականներին, հետները ազնվորեն խոսեք, կհաստատեն խոսքս, որ ներդրումներ Հայաստանում չկան և ներդրումների ծավալը սաստիկ պակասել է 2008 թվականից հետո և անընդհատ պակասել է Սերժ Սարգսյանի իշխանության օրոք, անընդհատ պակասել է, այնքան է վատացել վիճակը ֆինանսական, որ 2016-ը թվին ամբողջ էստաբլիշմենթը իր փողը Հայաստանից հանեց, զբաղված էին դրանով, թղթերը սարքելով, թերթեր սարքելով, հին բանով հոդվածներ գրելով, հին հոդվածները ջնջելով, ամեն մեկը գիտեր ինքը ոնց է կեղտոտ, էս 2016-ը թվից հրաման կար ինտենսիվ մաքրել, ով մաքրեց, մաքրեց, ով չմաքրեց, Նիկոլը գբռնի ու դուրս հանել է, այսօր Եվրոպայի բոլոր երկրներում, Միացյալ Նահանգներում ամբողջ Հայաստանից հավակած փողը մինչև 2016-ը թիվ ներդրած է այնտեղ։ Անգամ այդ բյուջեի փողը, որ ասում են չգիտենք ուր այն, մի 1000 դրամներ է, որ հավաքում էին բանակի համար են ու Լիխանյան, թե Ուրիխանյան էր ինչ էր ենի անընդհատ ասում էր, ախպեր այս փողն ուր, վստահ ես նում դզ, այդ փողը դրած ֆռռացնում են, այդ հին բաներ են էլի, այսինքն այդտեղ անընդհատ եղել է այդ։ Եվ այդ ներդրումները Հայաստանում սիրելիներս չկան, բացառապես վտարանդի գերողների պատճառով, բացառապես ուրիշ ոչ մի պատճառով։ Ձեզ դրեք բիզնեսմենի տեղ, որը լսում է, իսկ այն, որ ինձ լսել են, արդեն ապացուցված, արդեն YouTube-ի ստատիստիկայով կարող եմ ձեզ ցույց տալ, թե որ երկրներից ինչքան մարդ է ինձ նայում միլիոններով, ու լսում են, որ Հայաստանի Հանրապետությունում ասում են, որ Լևոնի Վախտվանից, բայց հայտարարությունները սկսել են Ռոբի Վախտվանից, հետո Սերժի, հիմա Նիկոլի, մի քանի Հայաստանի Հանրապետության քաղաքացի անընդհատ հայտարարում են, ասում են մեր դեմ բազում հանցագործություն է տեղի ունեցել։ Այս իշխանությունները 4 փաստոր են, ոչ հայտարարում են մեզ գիշ, ոչ հայտարարում են խաբեբա, ոչ հայտարարում են հանցագործ, ոչ է կարում են մարդավարի լրեն ու լրեցնեն մեզ, որտև միջազգային հանրությունն է խոսում, միջազգային հեռուստատեսություններն են խոսում, CNN, BBC, Al Jazeera, Falan Fistan, հասկանում եք չէ, նայում են, ու էլ չեմ ասում ինչ կարենք մենք գրում ու լսնում մատերիալ։ Հիմա եթե ես ներդնող եմ, կարծում եք մի երգիր, որը 20 տարի մի հատ պլոճիկով քաղաքական գործիչ չկա, մի խելքը գլխին քաղաքացի չկա, որ սրանց ասի, արա, այս մարդը կարող է ինքը սատանեն է, բացարձակ նշանակություն չունի, ով է, ինչ է, ինչ է արել, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ասում է իմ նկատմամբ հանցագործություններ է կատարել, մտարանդի մյուս գրողներին, գործիչներին հլը թողում եմ մի կողմ, ես իրավական խնդիր ունեմ Հայաստանի Հանրապետության հետ, 4-ը իշխանություն չի կարողանում այն 4-ը ասած տարբերակից մեկը անի, ոչ կարում են լռեն մարդավարի, ոչ ասում են սուտ ա, ոչ ասում են ճիշտ ա, ոչ էլ ասում են ես մարդը գիժ ա, հեմի ով կբերի այդ երկրում ներդրում կանի, հելը մի հատ լուրջ մտածեք, հելը թողեք են, տուֆ տալակ են, ինչ որ ասում են ես քաղաքական գործիչը ես հայտարարես դրա համար, արա 20 տարի ա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ասում են, արա մի հատ հետաքննություն սկսեք, գալիս ենք, չենք է, չեն է փախնում է, անընդհատ բռնում են, նստստում են, սպանում են, սրանք սաղանում են, դուս են գալի, գալի ասում են, արա է, գալիս ենք, արա դաց սկսեք, այդ ձեր ծնողը քունեմ, ու ով որ լռում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի ու Սփյուռքի հայ, լռում է, չի ասում ես մերա քունասներին, արա սկսեք հետաքննություն, այդ ձեր մերա քունեմ, բոլոր լռողներին ամբողջ աշխարհում, Սփյուռքը Հայաստան, ձեր մերն է քունեմ,